Շատ հաճախ խանութից գնում ենք ինչ որ ապրանք, որը պարզվում է ժապկետն անցա։ Ճիշտ ասում են, որ 80-ականների ուտելիքը ավելի լավն էր, ավելի առողջ էր, բայց արդեն 2011 թիվն է։ Եվ եթե դες ժապկետն անց ապրանք են վաճառել, վերցրեք այն, գնացեք այդ խանութը, վաճառողի գլխին տվեք։ Չէ, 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 անկոմիտին դեմ է բռնությանը։ Մենք կողմ ենք առողջ մունաթին։ Պարզապես գնացեք խանութ եւ մի լավ մունաթ եկեք։ Սկսնի զունաթ եմ ձեզ։ Այո,